Բարեկամներ, մենք մուտք ենք գործում Հայաստան աշխարհի եւ ամբողջ աշխարհի հայերի սուրբ քաղաք Էջմիածին։ Եկել ենք այս հզոր քաղաք շատ սուրբ ու գեղեցիկ առիթով։ Եկել ենք Սրբության ծննդյան օր շնորհավորելու։ Աջից Գրիգոր Լուսավորչի աջն է, որը խորհրդանշում է հոգու, Սուրբ Հոգու եւ Աստծո միությունը։ Էդի մոռացել եմ, խնդրեի մեկնաբանություններում գրեք ինչ էր նշանակում, բայց շատ հզոր բան է նշանակում, հետևաբար շատ հաճախ կարող եք այսպես անել, են որ սենց կան է, սենց բաներ են անում, սենց այս արեք, այս մերն է, սա հայկական է, մեր հայոց ժառանգությունն է։ Ընկերներ, հիմա մենք գնում ենք շատ լավ առիթի, կարևոր հարաբերությունների հաստատում պահելու եւ անակնկալը կայանում է նրանում, որ մեր անուշ աղբեր Արայիկը գտնվելով ԱՄՆ-ում քավոր է դարձել մեր մեծ աղբեր, անուշ աղբեր Արտակին։ Արտակն էլ իր ընտանիքի հետ միասին որոշել է շնորհավորի մեր Արայիկի մայրիկի ծննդյան օրը։ Տիկին Կարինեի ծննդյան օրն է այսօր եւ Արայիկը ԱՄՆ-ից, մեր Արո աղբերը ԱՄՆ-ից եկել է Հայաստան մայրիկի ծննդյան օրը նշի, իսկ Արտակ աղբերը այնտեղից որոշել է շնորհավորի եւ իր գոհունակությունը հայտնի։ Արտակը եւ Արմինեն, իրանք ամուսիններ են եւ շատ են հարգում իրենց քավորին։ Բայց այսօրվա մեր պատմության մեջ էլ ավելի հզոր պահ կա, որի մասին մեծ սիրով ձեզ հետ կկիսվեմ։ Մեր Արտակ աղբերը 90-ականներին դեռ 10-րդ դասարան էլ չի եղել, երբ որ զենքը վերցրել ու գնացել է Ղարաբաղյան կռիվներին մասնակցելու, Արցախի պատերազմին է մասնակցել, հզոր կերպով տարել է հաղթանակ, այնուհետև ինչ-ինչ հարցերով երկրից դուրս է եկել, բայց նրա ոգին, հոգին, սիրտը, սերը մնացել է հայրենի հողում։ Նա մինչ այսօր չի կարողանում մոռանալ հայրենիքը, թեկուզ արդեն բավականին երկար տարիներ, 30-ից ավել տարիներ հայրենիք չի եկել, բայց նրա սերը հզոր է հայրենիքի հանդեպ մեր Արտակ աղբոր։ Ես որ տեսնում էի տեսանյութերում, Արցախյան պատերազմի տեսանյութերում, որ փոքր տղաները այնտեղ կռվում են, մտածում էի, տեսնես իրական է թե ոչ։ Եւ այսօր բախտ ունեցա ոչ միայն համոզվելու, այլ նաեւ շփվելու այն մարդու հետ, ով դպրոցական տարիքից գնացել է պատերազմ եւ փառքով հաղթանակած վերադարձել է։ Նա դիպուկահար է եղել եւ նրա կրակներից շատ կարևոր նշանակության թշնամիներ են ընկել եւ ինչ որ չափով էլ նա է կերտել մեր հաղթանակը շատ օրինակելի ձևով, ինչի համար մենք նրան շատ ենք հարգում, սիրում։ Արտակ աղբեր, հարգանքներս հայոց աշխարհից, Հայաստանի սուրբ քաղաք Էջմիածնից։ Մենք քո ցանկությունը կատարում ենք հենց հիմա։ Գալիս ենք քավորի մայրիկին ուրախացնելու։ Քավոր Արո աղբերը այստեղ է եւ հիմա հավաքվել են ընտանիքով իրենց համար նստած տոնում են մայրիկի ծննդյան օր։ Գնում ենք քավորի մայրիկին ուրախացնենք։ Սերն ու հարգանքը շատ է, հետևաբար այդ հարգանքը պետք է հասցնել տեղ։ Իսկ մենք հիմա Էջմիածին քաղաքում ենք, ընկերներ, կարմիր լույսի տակ կանգնած համեստ ձևով։ Հիմա զանգենք Մայիսը աղբորը, Մայիսը մեր Արո աղբոր աղբերն է։ Հա, այս շենքն է, էլի հասել ենք, տես ինչ սիրուն շենք է։ Հետաքրքիր գեղեցիկ շենք է, շինություն է։ Աղբեր, շենքի դեմն է, մեծ ծաղկի խանութի կողով։ Սենց Ստե մի հատ չերի կա, աղբեր, այս չերի մոտ եմ։ Այ տենամ որ դե քաշեմ կանեմ, որ ճշմարիտ լինի։ Աղբեր, չէ, բանը պետք է մեջտեղերը գաս։ Մեջտեղերը։ Հա։ Դե որը մեջտեղ կգամ, հենա։ Դու նայում ես, կարում ես նայես։ Հիմա բալկոնում նայում եմ, հա։ Հələ տես մի հատ պերեբո Porsche կա աստե։ Հա, բանը զադն ես գալի։ Հա, զադն եմ գալի, բայց հեսա կուղվեմ ճիշտ կգամ, էլի։ Այսենց, այսենց կանե։ Ա, ես քեզ ոնց որ տենում եմ բալկոնից, աղբեր։ Չո։ Հələ ձեռով արա։ Ա, վсё, տեսա։ Տեսնում ես։ Արա, բայց ստե այնքան նեղ է, մի քիչ պետք է զգուշությամբ անել մանևրը։ Մանևրում ենք հիմա։ Ահա, հեսա մանևրման արդյունքում մեքենան ճիշտ տեսքով կանգնեց, առջևում Ford մակնիշի մեքենան է, որին մենք կզիջենք նայել մեզ, ահա, այսենց հավեսով զիջում ենք իրար։ Եկա նոր ընդ վրացի հետ եկա, էլի, Վարդանն ասաց, չէ, առաջի շենքն ա, բան, ուր ես կայն է, ասեցի, լավ։ Ես ենթադրում եմ, դուք լիֆտ չունեք։ Ինչ չունենք։ Լիֆտ։ Չէ, չէ, այդ բան է, Սոնտայի հետևը քաշի։ Այստեղ։ Էն յանը տեղ չկա, հələ տենամ։ Էս յանն էլ պետք է լինի այդ բանը։ Հա, այսա, այս մեր Մերսեդեսի կողով այսպես լի, դու ես չես տենում, է, ափսոս։ Այստեղ կայնում ենք բարձրանք, հիմա նստել եք, հավես վիճակ ա։ Հա, բարեկամներ, եկանք, հասանք արդեն այն շենքը, որտեղից պետք է մուտք գործենք, 4 հարկ բարձրանանք։ Սկսում ենք թեթև վազքով, քանի որ վազքը ապացուցված է դեռ վաղուց, որ շատ առողջարար է, այնպես որ զբաղվեք վազքով։ Այս երկրորդ հարկ չէ։ Օր էս, հա, անդի մտնում ա ջոգին, մտնում ա, հեա։ Երրորդ հարկ։ Հա, հենա եկանք, գալում ենք։ Գալում ենք ախպեր։ Այս մեծ ախպեր։ Հազար բարին, հարգանքներս։ Ինչա նստե հավաքվել եք, հա։ Նստած է, բարեր ախպեր։ Էս տուն ա մտնում Չէ, չէ, այդ մի հատ Հա, նոր։ Տեսա ջոգի։ Բարեկամներով եկել են, հա։ Նոր տով զանգում, մի զանգի։ Կարինե Մամայանն ա, չէ։ Արմինե Արտակ, կլա Արո մեծ ախպեր։ Ես սրտանց ողջունում եմ բոլոր հավաքվածներին։ Նա ծափեր տվեք, էլի։ Շնորհավոր մեր կանանց մարտի 8-ը, մարտի 13-ը։ Տիկին Կարինե, ձեր ծնունդն ա։ Իսկույն երևաց ձեր ժպիտից։ Բա ես ոնց մոտենամ ձեզ։ Եկել եմ մի գեղեցիկ անակնկալ անեմ, ամերիկացին ուր ա։ Արո մեծ ախպեր, բարով ես եկել։ Տիկին Կարինե, ասեմ ձեզ, ձեր որդիները երկուսն են շատ, երկուսն են? Երեքը։ Երեքն էլ շատ սիրված են։ Բայց Արոն մտ ուրիշ անուշ ախպերը։ Ամերիկացի էլ։ Դոլարա բանը սաղ ունի։ Ու նրա հանդեպ սերը այնքան շատ է, որ իր ընկերները որոշել են ձեզ ուրախացնել։ Բայց թե որ ընկերները հələ չեմ ասում։ Հա։ Մի լավ երազանք պահեք ու միշտ այդպես ուրախ լինեք, երջանիկ, փայլում են ձեր աչքերը, հա։ Երեք որդիներն էլ այստեղ են։ Երկուսը։ Երկուսը, բայ մեկը ուր ա։ Ռաստով։ Հա, Ռաստովը լավ տեղ ա, բայց Ամերիկային չի հասնի։ Մի հատ լավ երազանք պահեք, հələ տենանք։ Իմացեք, որ կատարվելու է։ Ձեզ շատ են սիրում, հələ տեսեք ինչքան են սիրում, ծափերը։ Դες քաղցրությունը տամ ձեզ։ Դուք մեր Արոյի ընկերներին սաղ ճանաչում եք։ Համարյա։ Բայց կան մեջներ, որ տարբերվող են։ Ըստ տարբերվող անցյալով, էլի։ Անցյալով։ Հզոր անցյալով։ Հզոր անցյալով։ Տես հզոր ունեն, տես ուժեղ անցյալ ունեն, էլի։ Վահիկը։ Չէ։ Հա։ Վահիկն էլ կարող ա ունի, բայց չէ։ Վահիկը հովանային անջատման մեջ։ Հաջորդ տարբերակը։ Չէ, կարող ասեք։ Օգնեմ։ Օգնեք։ Նրա անունն է Արտակ։ Արտակը Արմինեի հետ միասին։ Բա նա փառավոր անցյալ է ունեցել, չէ՞։ Այդ փոքր երեխա վաղ գնացել կռվել է։ Հաղթել է, հաղթող բանակի զինվոր, ով հիմա գործերը լավ է, ասել է Ամերիկա։ Ձեր որդին էլ այնքան շատ է սիրել հարգե, որ էլ իրանց համար այլևս մարդ չի, սրբություն է, քավոր է նա։ Այո, այո։ Բա ով ծաղիկներ կտա, մի հատ բան անենք, ուրախ, քաղ գաս։ Ամերիկայից հասել ես թե 2 մետր, արի։ Արի մամային ծաղիկներ տու, որտեվ Արտակը հենց այդպես է ուզել։ Էդ ում փերին ա։ Էդի։ Հա։ Էսի միշտ մեկ տղայիս փերին ա։ Արու ջան, իմացի որ Արտակը Արմեն քեզ շատ սիրում, հարգում են, միշտ լավ ելնես, առողջ ելնես, աչդ իրանց գլխից անպակաս, դու իրանց համար սրբություն ես։ Դե նվիրի ծաղիկները քո սրբությանը, սրբություն ջան։ Սուրբ պահ է։ Բայց քանի որ եկար հասար այստեղ, Արտակը ասել է, մի հատ այս կոնյակից կտանես, Զի անուշ ախպեր կոնե։ Կտանես ամենը, ումդը խմեք, հա։ Իրար հետ։ Առողջ ելնեք, միշտ սիրված։ Հատուկ ձեզ շնորհակալություն են հայտնում, որ այսքան լավ որդի եք ծնել, սնել, դաստիարակել, ինչ անենք, որ գնացել է Ամերիկա։ Նա մեկ է, միշտ այստեղ է ու մամայի համար էլ եկել է։ Հալալա։ Հալա։ Մամայի ծնունդին էլ հասել է։ Դե ջան եմ ասել։ Ապրի։ Դե ձեզ բարձր տրամադրություն, լավ որ ոտներս խերով ձեր օջախ։ Եվ այս ամենի մեջ ինձ հետաքրքրեց այս էակը, լկաղը լացես դու։ Չի լացում։ Լավ է։ Ապերիկ պետք է անի։ Այ քո քուրիկն է, ապերիկն է։ Չէ, այր ապերիկը։ Բանա։ Այդ բանից դե լիքը կա, եկեք։ Դե ձեզ լավ որ։ Այսպես միշտ ուրախ լինեք, ժպտերես։ Ես շատ զգացված եմ ձեր դիմավորելուց։ Սիրտս թրթռաց, ապրեք։ Մայս ախպեր, դու էլ ապրես։ Որ չելնեիր պատշգամ, չէի, լսի չէ, եթանք, ասեմ էլի, ասեմ ինչա կատարում։ Ուրեմն լավ կարաս էտե նկարես, ուրեմն երեկ չեմ գնացել տուն։ Չէ, երեկ, հա էլի երեկ չեմ գնացել տուն։ Այսօր պետք է եթամ շուտ հասնեմ տուն, որ երեխա կնիկ մնիկ, չէ, անուշ արեք, ախպեր, հաշվի հյուրասիրել եք, անկեղծ սրտանց էլի, այն որ էս իմ համար ամենամեծ հյուրասիրությունն էր, այնպես որ Էսի երբ ես գցելու։ Էսի վաղը։ Վաղը։ Վաղը կլինի, բարեկամ։ Վաղը լինի, Արտակին հեսա կուղարկենք։ Մայիս ախպեր, լավ լինեք, առողջ լինեք, ախպերս։ Ահա, բարեկամներ, մեր Արտակը ախպորը ասել է, որ նկար ուղարկի, իրա նկարը դնենք, էլի, այդ փոքր վաղտվա, որ ասես ինքը երեխա, զենքը ձեռը, մեր ուժեղ տղերքի հետ նկարվել է, մեր հերոսների, մեր հաղթանակ կերտողների հետ նկար ունի։ Ինչքան էլ համոզիմ չուղարկեց, էլ կենք գնում, կաղա ուղարկել է, ես եմ անուշադիր։ Հա, Վարդան, արի ստուգենք։ Ես ուզում եմ, ես իրան հատուկ ասել եմ, շեշտել եմ, որ ուղարկի, եւ ահա, Արտակ ախպեր, մենք եկանք շնորհավորենք, բայց դու նկար չես ուղարկել, նկարը ուղարկի, էլի ախպերական։ Ահա ընկերներ, եւս մեկ գեղեցիկ օր մոտեցավ իր տրամաբանական ավարտին կադրի մեջ, բայց մենք հələ 150 կիլոմետր ճանապարհ ենք անցնելու ես ու Վարդանը։ Այնպես որ այդ ճանապարհը անցնելիս ես շատ կուզենայի իմանալ, որ դուք լայքում եք, բաժանորդագրվում եք, որովհետև բաժանորդագրվելը դա շատ կարևոր է։ Բաժանորդագրվեք, որպեսզի մեր YouTube-յան ալիքը գնա առաջ, թե չէ այն ալգորիթմը որոշել է նրան դուրս թողի եւ առաջ չտանի։ Հետևաբար ձեզանից խնդրում, աղաչում, պաղատում եմ, ես այդ տղան չեմ, բայց խնդրում եմ, էլի։ Բաժանորդագրվեք եւ հետևեք մեր սրտակեր ալիքին, որտեղ դրական բարի էմոցիաներ են։ Էմոցիա, որը ձեզ կստիպի ժպտալ, ուրախ լինել եւ հարգել շրջակա բոլորին, բոլորին։ Հիմա մենք դուրս ենք գալիս այս գեղեցիկ ճանապարհով դեպի Էջմիածնի մեջ։ Իհարկե զիջում ենք աղբերներին, նրանք մեր մատաղ սերունդն են, անպայման զիջել պետք է։ Եվ այստեղից ձախ թարթիչ միացրած, եթե կարող ենք, կարող ենք, թե հոծ գիծ է։ Ահ, հոծ գիծ է, բարեկամներ, չենք կարող։ Գնանք այնտեղից, համ էլ քաղաքը կնկարենք։ Համ էլ այդ պահին դուք կբաժանորդագրվեք։ Մանավանդ Էջմիածնի մեր բարեկամները կբաժանորդագրվեն, ովքեր այսքան ժամանակ նայել են ու այդ չեն բաժանորդագրվել, թող բաժանորդագրվեն, որ մենք ուժեղանանք։ Եթե ուզում են ուժեղանանք, եթե չեք ուզում ուժեղանանք, մի բաժանորդագրվեք, հարց չկա, խնդիր չկա։ Ես հո բոլորի համար լավը չեմ։ Կան մարդիկ, որ կասեն, արա դե կյանքներս կերար այնքան խոսացիր։ Չենք ուզում քեզ նայենք։ Կորչիր։ Կորչիր, չերևաս մեր էկրաններին։ Բայց մարդիկ էլ կան, որ ուզում են երևամ էկրաններին, այնպես որ բաժանորդագրվեք։ Այսօրվա մեր ելույթի վերջին 2 րոպեն բաժանորդագրվելու մասին էր։ Մի մոռացեք, subscribe եղեք եւ подписка եղեք и можете բաժանորդագրվиться, да։ Спасибо большое вам за внимание։ Ահա, ընկերներ, դուրս են գալիս կանաչի տակով դեպի Երևան, Երևանից էլ Եղեգնաձոր, այնտեղից էլ Հունաստան։ Գնացինք։